Մայդանում տեղի ունեցող դեպքերը, երբ որ Մայդանը եռում էր, լրագրողները արդեն բացահայտել էին եւ դիպուկահարներին, եւ մարդասպաններից շատերին, իսկ այն լրագրողները, մասնավորապես ռուսական լրատվամիջոցները, որոնք հակամայդանական, հակաժողովրդական տեղեկություններ էին սփռում, Մայդանի ժողովուրդը շրջապատել էր նրանց ու պահանջում էր ասել ճշմարտությունը։ Ես էլ դիմում եմ ձեզ, հարգելի գործընկերներ, որովհետև ես չեմ դադարելու լինել լրագրող, չնայած որ այս պահին իմ լրագրողական աշխատանքը դադարեցված է հայտնի պատճառներով, որովհետև Հայաստանում խոսքի ազատությունը մղվել են լուսանցքներ, եւ ես ձեզ կոչ եմ անում, ասեք ճշմարտությունը, ժողովրդի, ժողովրդական ձայնը, ժողովրդի կամքի դեմ հրապարակումներ մի արեք, հոգի մի ծռեք, Հ1, Հ2, չգիտեմ, հանրային հեռուստաընկերություններ մասնավորապես, ամոթ է ի վերջո, որովհետև անցնելու են այս իշխանությունները եւ ձեր արած ամոթալի աշխատանքը մնալու է հիշատակով եւ դուք ամոթով եք մնալու հաստատ։ Ասեք ճշմարտությունը եւ միայն ճշմարտությունը։